ձայն որոշում են դերը ես բանկով իր ասնելու եմ ամսի 14-ին եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ տրամաբանականը երկրորդությունն է, մենք մեծ ծամիերի հետաքրքրությունը ունենանք որ հավաքական կազմակերպ չենք որ իր 20-ներին որ քվեարկեն կարտավաճ Հայաստանի Հաստակ համարում է, բայց միևնույն ժամանակ պետք է ասել, որ այդտեղ որևէ սկզբում չի կարող գործել որևէ սահմանությունը, հնարավորություն է որ դեպաբար այդ պատետավորումը ապակի սեփական ընդունությունը արտարածելու կամ առաջարկելու ձևաչափը, ես կարծում եմ, որ միջև ամսի 14-ը դրա ժամանակ Նիկոլ Փաշինյանը իր ծնողների մեծ ամուսնությունը ձեռք է բերել իր ծնողներ մեծ հետ, որ ես կարծեմ, որ այդ հարցը ավելի ճիշտ է ուղղել իրենց, միևնույն ժամանակ մենք իսկապես համագործակցել ենք եւ նաեւ իր դիմախոսել ենք եւ համաձայնվել ենք, այսինքն իրենք շատ լավ գիտեն իմ աշխատել, իմ աշխատանքային ոճը եւ հնարավորությունը։ Եվ հետեւաբար այդ հարցը կարծեմ ուղղել են տալի։ Դուք ինչպես եք կարծում, պետք է ներկայացնել եւ ծրագրերի շուրջ լինել ուղղությունը դրությունը, թե որպես անձ, որպես համակցային ներկայացուցիչ պետք է ծրագրեր։ Ես կարծում եմ ամեն ոք, ամեն պատգամավոր պետք է կարողանա ունենալ հնարավորություն ինքը կատարել ընտրություն իր ճաշակով եւ իր իմացությամբ, թե ինչպես կարող է տվյալ պատգամավորը աշխատել որպես ողոզնակ ընդդիմադիր լինելու եւ այս ամենից կարծում եմ յուրաքանչյուր ներկայացում ամրապնդում ինտուիտիվները եւ թե այն գործառույթները ինչ ինքը պատկերացնում է հասկան ժողովում որպես դիմադիր փոխոստակ որ պետք է նաեւ փոխոստել եւ հակակշռելու աշխատանքը եւ այս առումով